Ձեզ հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք շրջակա միջավայրի նախարարության, հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրեն Լևոն Ազիզյանին և հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանին։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք մեր բանախոսներն այսօր անդրադառնալու են սպասվող գարնանային վարարումներին, ինչպես նաև օդի ջերմաստիճանի կտրուկ անկման, ձյանտեսքով տեղումների և ցրտահարությունների ռիսկերին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետությունում գետերի գարնանային վարարումների բնութագրերը պայմանավորվում են աշնանային, ձմեռային ամիսների փաստացի և գարնանային ամիսների կանխատեսվող հիդրոթերևութաբանական պայմանների առանձնահատկություններով։ Աշնանային և ձմեռային ամիսների հիդրոթերևութաբանական պայմանները ընդհանրապես կարելի է ներկայացնել, որ հոկտեմբեր հունվար ամիսների ընթացքում հանրապետության գերակշիռ մասում տեղումների քանակը եղել է նորմայից պակաս, իսկ ջերմաստիճանը նորմայից բարձր, ինչը վարանների հոսքի ձևավորման վրա կունենա բացասական ազդեցություն։ Փետրվար ամսին ամսական տեղումների քանակը եղել է նորմայից բարձր, մոտ 30%-ով, ջերմաստիճանը 1-2 աստիճան նորմայից բարձր, իսկ մարտ ամսին տեղումների քանակը նորմայի սահմաններում է դրական շեղումով, և այս առաջիկա օրերին սպասվող տեղումները կլրացնեն առանձին տեղերում, որտեղ որ նորմայից պակաս է այդ հատվածների տեղումների քանակը, իսկ ջերմաստիճանը նորմայից 4-5 աստիճան բարձր է։ Մարտի 30-ի դրությամբ ծնածած կարկայի հանրապետության 2200 մետրից բարձր հատվածներում և հիմնական հոսքագոյացման շրջաններում այս դա 2500 մետրից բարձր հատվածն է, ծնածած կույտի բարձրությունը անցյալ տարվա նույն օրվա համաչափ 1 մետրից պակաս է, ինչը բացասական ազդեցություն կունենա գարնանային վարումների հոսքի ձևավորման վրա։ Գարնանային ամիսներին ջերմաստիճանը կանխատեսվում է նորմայից բարձր 1-2 աստիճան, տեղումների քանակը նորմայի մոտ, ինչի մասին առավել մանրամասն պարոն Սուրենյանը կներկայացնի։ Եվ ընդհանրացնելով կարող ենք ասել, որ հաշվի առնելով դիտված և կանխատեսվող հիդրոթերևութաբանական պայմանները 2023 թվականի գարնանային ամիսներին գարնանային վարումների հոսքի ծավալները գետերում սպասվում են նորմայից 50-70%-ի սահմաններում։ Առավելագույն երկերի անցումը կանխատեսվում է, որ կլինի մայիսի առաջին 10-օրյակին և երկրորդ 10-օրյակին գետերի մեծ մասում։ Ջերմաստիճանի կտրուկ բարձրացման և հորդառատ տեղումների պայմաններում հնարավոր են ջրածածկումներ, որոնց վերաբերյալ հնարավոր է տալ կանխատեսումներ 3-4 օր առաջ վաղորոքությամբ, և հստակ կանխատեսվում են տակոթային հոսանքներ և հորդառատ անձրևներ, ինչի վերաբերյալ եթե լինեն, նախազգուշացումների տեսքով կտրամադրվեն։ Հիմք ընդունելով եղանակի և սևանալիչ մուտք գործող գետային հոսքի կանխատեսումները, գորոշիացման կանխատեսումները, կանխատեսվում է Սևանալիճի մակարդակի բարձրացում հուլիսի 1-ին ապրիլի 1-ի համեմատությամբ 21-ից 26 սանտիմետր, տարեվերջին կանխատեսվում է Սևանալիճի մակարդակը 1913-ից 1918 մետրի սահմաններում, որը հունվարի 1-ի համեմատ ցածր կլինի 10-ից 15 սանտիմետրով։ Հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՈՀԱԿ-ի կողմից դիտարկվող 5 խոշոր ջրամբարների ջրալցվածության համար կանխատեսվում է Ախուրյանի ջրամբարում և Արփիլի ջրամբարում 65-ից 70% ջրալցվածություն, Ազատի և Մարմարիկի ջրամբարներում 75-ից 80% ջրալցվածություն, Ապարանի ջրամբարում 45-ից 50% ջրալցվածություն։ Այսինքն, եթե համատական անցկացնենք անցյալ տարվա հետ, ապա ջրամբարների ջրալցվածությունը կանխատեսվում է մոտ 10% պակաս կան անցյալ տարի։ Մինչև կանխատեսումներին անցնելը մի փոքր ուզում եմ ամփոփեմ դիտված մարտամիսը, պետք է ասեմ, որ այս մարտը ամենատաք մարտերից մեկն էր մեր 2018 թվականից հետո, ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր 4-ից 5 աստիճանով, տեղումները արդեն ասեցինք, որ նորմային մոտ է առանձին հատվածներում ավել, և սպասվող ամսի 31-ի ցիկլոնից հետո շրջանների մեծ մասում կլինի տեղումների քանակը նորմայից ավել։ Բարձր ջերմային ֆոնով դիտված, պայմանավորված մարտին Արարատյան դաշտում արձանագրվել է ծիրանենու 18-ից 20 օր ավելի շուտ ծաղկում բազմամյա միջին ժամկետի հետ։
համեմատած։ Հիմա ինչ վերաբերվում է առաջիկա օրերի կանխատեսումներին, մեր երկրին սկանդինավիայի շրջաններից մոտենում են արկտիկական ցուրտոթային հոսանքներ, այդ արկտիկական ցուրտոթիներ հոսքը արդեն մեր հանրապետությունում սկսվել է, դրան հիմա առաջին արձագանքել են հանրապետության հյուսիսային մարզերը, Շիրակը, Լոռին, Տավուշը, Արագածոտնը, Կոտայքի լեռնային գոտիները, որտեղ արդեն այսօր երեկվա համեմատ առկա է ջերմաստիճանի նվազում 10-ից 12 աստիճանով Շիրակում, Լոռիում, Արագածոտնի և Կոտայքի լեռնային առանձին շրջաններում, այս պահին առկա են տեղումներ ձյան տեսքով։ Վաղը այդ ցիկլոնի ուժը կտրուկ մեծանում է, ընդ որում այդ ամենամեծ ուժգնությունը, ամենամեծ թափը դիտվելու է վաղը երեկոյան ժամերին, ավելի շատ 4-ից հետո, և արդեն, եթե այսօր տեղումներ սպասում ենք հանրապետության առանձին շրջաններում, ապա արդեն վաղը կեսօրից հետո դեպի երեկո տեղումներ սպասվում են հանրապետության ողջ տարածքում, տեղումները լեռնային և նախալեռնային գոտիներում գտիտվեն ձյան տեսքով և միայն հանրապետության շատ ցածրադիր հատվածներում, ինչպես Տավուշի հովտային գոտիներն են, Սյունիքի հովտային գոտիները, ցածրադիր և ցնախառն անձրևի տեսքով։ Այդ արկտիկական ցուրտոթային հոսանքների ներթափանցման պայմանավորված այսօր ցերեկային ժամերին ընդհանուր առմամբ միջինացված ջերմաստիճանը կիչնի 5-ից 6 աստիճանով, ևս 6-ից 8 աստիճանով ջերմաստիճանի կանխատեսում ենք, նվազում ենք կանխատեսում ամսի 31-ին, որը կլինի և գիշերային, և ցերեկային ժամերին, և ամսի 31-ի լույս ապրիլի 1-ի գիշերը ջերմաստիճանը կնվազի ևս 4-ից 6 աստիճանով։ Արդյունքում ամենացածր ջերմաստիճանները հանրապետության նախալեռնային գոտիներում, որոնք գտնվում են 1200-ից 1500 մետր բարձրության վրա և որտեղ առանձին հատվածներում նույնպես առկա է որոշակի պտխատումների ծաղկում, ամենացածր ջերմաստիճանները գրանցվեն մարտի 31-ի լույս 1-ի գիշերը օդում, այստեղ սպասվում է մինչև մինուս 2-ից մինուս 4 աստիճան, իսկ ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը 0-ից 2 աստիճան ցուրտ։ Այս հատվածներում, ինչպես նշեցի, տեղումները կանխատեսվում են ձյան տեսքով։ Ինչ վերաբերվում է Արարատյան դաշտին, Արարատյան դաշտում ամենացածր ջերմաստիճանները սպասում ենք ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը, լուսադեմին 5-ից 7 ընկած ժամանակահատվածում, օդում սպասում ենք մինչև որ ջերմաստիճանը կիշնի 0-ից 2 աստիճան, հողի մակերևույթին մինչև մինուս 2, մինուս 3 աստիճան։ Ապրիլի 2-ի ցերեկվանից սկսած այդ արկտիկական օդային հոսանքները նահանջում են, իրենց տեղը զիջելով հարավարևմուտքից մերձավոր արևելքից ներթափանցող արևադարձային տաքոթային հոսանքներին, և ապրիլի 2-ի ցերեկվանից սկսած մինչև ապրիլի 4-ը ջերմաստիճանը որքան որ իջել էր, այդքան էլ կբարձրանա, այսինքն ապրիլի 4-ին արդեն մենք հանրապետության հովտային գոտիներում, Արարատյան դաշտում և մայրաքաղաքում ցերեկային ժամերին նորից կարձանագրենք մինչև 20-ից 22 աստիճան տաքություն։ Հանրապետության առանձին հատվածներում այսօր մասնավորապես Գեղարքունիքում, Վայոց ձորում, Սյունիքում, իսկ վաղը հիմնականում Արարատյան դաշտի առանձին հատվածներում սպասվում են նաև քամուրջ գնացում պոպկումները մինչև 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Շնորհակալություն, պիտի խնդրեմ նաև ձեր հորդորը գյուղատնտեսներին և օդի ջերմաստիճանը, որ այսպիսի նվազում են կարձանագրում, ինչ անեն, Սովորաբար մեզ մոտ որպես պաշտպանելու միջոց ծխահարման պրոցեսն է ընդունված, բայց այս դեպքում նախալեռնային գոտիների մասին է խոսքը, մենք այդ գիշեր, երբ որ սպասում ենք այդ ամենացածր ջերմաստիճանները մինուս 2, մինուս 4 աստիճան առկա են լինելու տեղումներ, իսկ Արարատյան դաշտում ամսի 1-ի լույս 2-ի գիշերը ճիշտ է տեղումներ չկան, բայց նորից եմ կրկնում, դա տևելու է շատ կարճ, ընդամենը 2 ժամ, առանձին գյուղատնտեսներ կարող են ընդամենը ծխահարել, որտեղ որ իրանք արդեն զգացվում է, որ մոտենում է 0-1 աստիճանի, այդ ժամանակահատվածից սկսեն ծխարել, դա սովորաբար կլինի լուսադեմին 4-ից սկսած 5-ից։ Նախալեռն ամենաբարձր նախալեռնային շրջանները նշեցիք, որ ամենացածր ջերմաստիճանն է լինելու, կթվարկեք խնդրեմ, որ տարածաշրջանն է ավելի շատ ռիսկային է։ Լոռի, Տավուշ, Արագածոտնի նախալեռնային գոտիներ, Կոտայքի նախալեռնային գոտիներ,
Vaios Dori, Epsunichi, Nahalan, Nain, Gotiner, Amena, Riskainen, Vortec, ați hațat cel mai cea nere, pentru că nu mă mulți felul în țeante umnere. Isc mota vor cam nahna candidat cum ne ca ni vâna inci ca nu că hasține. Ai spa în ce încă loc când atel, oricam cât ni vâna să vă lovetev, dar pe chiar zâna că vii, tot când atum, ar vrea spa. Pentru amenea așa țafcați vitea, că mergi unde care ți-a îndaștum, ce știți ascați? Hamatara țafcum, pe tratunerii, care ți-a îndaștum, sunt hoftai îngotit, au ușit ați adirat fațneș. Deci, nahalea ne rumă aranzin, țara pe sac ne rânțafcați. Hosca vera pe lume, imna ca nu ți-a ne nu e de acțenu. Gerasenu. Ուրեմն նայեք, այսօրվա դրությամբ, մարտի 30-ի դրությամբ, մեր կողմից դիտարկվող 5 ջրամբարներում ջրալցվածությունը 72 միլիոնով ավել է, քան անցյալ տարի նույն օրը. Դեռևս նման քննարկումներ չեն եղել, նման քննարկումներ լինում են մայիսի 3-րդ տասնօրյակին, երբ արդեն իսկ փաստացի եղանակ արձանագրված է լինում, որովհետև մեր կանխատեսումները հիմնված են եղանակային կանխատեսումների վրա եւ լինում են տարիներ, որ եղանակային կանխատեսումները չեն արդարանում, դա բնականոն երևույթ է, դրանով պայմանավորված նաեւ հիդրոլոգիական կանխատեսումները չեն արդարանում, կամ լինում են դեպքեր, երբ առանձին օրերի նույնիսկ ամսական նորմայի չափ տեղումներ են գալիս, օրինակ 2020 թվականին էլ ավելի վատ հիդրոթերապևտաբանական պայմաններ էր մինչև մարտ ամսվա վերջը արձանագրված, սակայն ապրիլի 3-րդ տասնօրյակից մինչև մայիսի կեսերը այնքան տեղումներ եկան, որ լրացրեցին եւ հավելյալ ռոռոկման ջրի խնդիր չառաջացավ. Նման հարցեր մենք կարող ենք անդրադառնալ մայիսի 3-րդ տասնօրյակին։ Կամ մոտավոր կանխատեսումներ տեղումների առումով, պարոն Սրանյան։ Տեղումների քանակը եւ ապրիլին եւ մայիսին կանխատեսվում է կլիմական նորմայի սահմաններում, օդի ջերմաստիճանը 2 ամսին էլ 1-ից 2 աշխանով կլիմական նորմայից բարձր։ Շնորհակալություն, այլ հարցեր կան։ Այլ հարցերը սպառվեցին, դուք հավելելու բան ունեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։